Բայց տեսնում ենք, որ այդ բաստիոնում փաստորեն ընդդիմադիր քաղաքական գործիչը, ընդդիմադիր քաղաքական ուժի խորհրդարանական ներկայացուցիչը փաստորեն ինչ որ դրվագով թիրախավորված է այսօր եւ այն փուլում, երբ Հայաստան ունի արտաքին լրջագույն մարտահրավերներ։ Նման գործընթացները 2018-ից ի վեր շարունակական են սպասելի վերջում։ Սա իշխանության, գործող իշխանության կողմից ուղղակի ուշի ցուցադրում։ Այսինքն, ինչ ուզեմ կբանակցեմ, որ տարածքները կուզեմ կհանձնեմ, ում կուզեմ կազատազրկեմ։ Ընդամենը բռնություն հանում բռնության, նպատակը կրկնում եմ ուժի ցուցադրություն։ Սա է ամենամասնական։ Մամ Շահնազարյան նշում է ուժի ցուցադրություն, այդուհանդերձ սոցհարցումները վկայում են այլի մասին, փաստորեն Փաշինյանի վարկանի շնորհստորեն նվազում է։ Ինչ ուժի մասին կարող ենք այս պահին խոսել։ Իշխանությունը վիճակը ուրանում է այն, ինչ որ ուզում են, ցավոք սրտի չհանդգնում ուշ դիմադրության։ Եվ դա հենց ուժի ցուցադրում մասին է, հենց դա նկատում եմ, այլ ուժ ուզեմ կազատել պետքեր, ինձ կարշության արդանին, և դրա համար ինձ ոչինչ չի լինի, ես ամեն ինչ կարող եմ ներսում անել։ Չեմ բացառում, որ սա նաև ուղղակի ուղերձ է առաջին հերթին Ադրբեջանի և Թուրքիայի իշխանությունների, որտեղ վերջերս բավական հրապարակումներ կան, որ տարբերություն Ալիևի Փաշինյանի ներքին իրավիճակը չի վերահսկում։ Չեմ բացառում, որ սա է նաև ուղերձը, որ ես ամեն ինչ այստեղ վերահսկում եմ, նոր ձեռ ասում, ինչ ուզեմ կանեմ, ում ուզեմ ազատ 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 ազատ